Ներկայացնեմ, որ մենք ունենք նաև բաշխվածությունը, թե քանի մարդ է օգտվել պետության տրամադրած կեցավայրերից և ունենք այս դեպքում թվի աճ։ Եթե ժամը 12-ի դրությամբ այդ թիվը 20,306 էր, ապա այս պահի դրությամբ արդեն 23,433։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտնի մարզ 976, Արարատի մարզ 6031, Արմավիրի մարզ 2124, Գեղարքունիքի մարզ 2137, Լոռու մարզ, կներեք, Գեղարքունիքի մարզ նշեցինք, Լոռու մարզ 1187, Կոտայքի մարզ 5323, Շիրակ 897, Սյունիք 2050, Վայոց ձոր 1555 և Տավուշ 1183։ Ընդհանուր թիվը նշեմ, որ այս պահի դրությամբ 23,433 է։ Սա այն անձանց թիվն է, որոնք օգտվում են պետության կողմից տրամադրված կեցավայրերից։ Ես ընդգծեմ, որ բոլորին անխտիր այս կեցավայրն առաջարկվում է։ Անդրադառնալով այսօրվա մեր նախորդ եթերի արծարծած թեմաներին, ինչպես գիտեք, նախօրեին վարչապետը ներկայացրել էր, որ Արցախից, ներեք, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց առաջարկվում է 100,000 դրամ, այսինքն սա տրվում է միան